Բարլուս, սիրելի քաղաքացիներ, սիրելի ժողովուրդ, շարունակում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի ներկայացումը եւ ծրագրի վերջին հատվածում թվարկվում են միջոցառումներ, որոնք Հայաստանի տնտեսական եւ ինստիտուցիոնալ վերափոխված դոկտրինում նշված միջոցառումների եւ սույն ծրագրի այլ մասերում հիշատակված միջոցառումների հետ կազմում են մեկ ամբողջություն։ Եվ հիմա կթվարկեմ միջոցառումները։ Առաջինը համախառն ներքին արդյունքի միջինում տարեկան առնվազն 6%-ի աճ ենք մենք կանխատեսում եւ պլանավորում։ Գիտեք, որ 2021-26 թվականների ծրագրում մենք խոստացել էինք տարեկան միջինում 7% տնտեսական աճ եւ մենք այդ ցուցանիշը ապահովել ենք ավելի քան 7%, 7.6% միջինում տնտեսական աճ ենք ապահովել եւ առաջիկա տարիներին մենք պլանավորում ենք առնվազն միջինում 6% աճ։ Ընդ որում այստեղ մի նրբություն կա, աճի կառուցվածքը ճիշտ ըմբռնելու համար կարևոր է արձանագրել հետեւյալը։ Ենթադրենք մենք 0-ից աճում ենք 7%, եկանք աճեցինք 7%, հաջորդ տարի այդ 7%-ի հաշվարկը արդեն տեղի է ունենում 7%-ից։ Այսինքն 7%-ն է դառնում հենման կետը, 7%-ի վրա էլի 7% կամ հաջորդի 6%, հաջորդը արդեն 2 տարվա 7%-ի վրա է հաշվարկվում հաջորդ 7%-ը եւ այդպես շարունակ։ Եվ նաեւ ուզում եմ արձանագրել, որ 2018 թվականից մինչև 2025 թվականը Հայաստանի իրական ՀՆԱ-ն աճել է 53%-ով, այսինքն մեր տնտեսությունը կիսով չափ 2018 թվականից ի վեր մեծացել է։ Ընդ որում սա իրական աճի մասին է, կա անվանական աճ, որի մեջ հաշվում է նաև գնաճի տրամաբանությունը, գնաճի հաշվարկը, բայց դա պարզ է գնաճը իրական աճ չի համարվում եւ մենք խոսում ենք իրական աճի մասին։ Հաջորդ կետը մեր արդյունաբերական արտադրանքի թողարկման ծավալների 50% ավելացում ներկայիս 3.3 տրիլիոն դրամից հասնելով մինչև 5 տրիլիոն դրամի։ Իհարկե մենք այստեղ նախատեսում ենք, որ մեր երկրում արդյունաբերությանը պետք է աջակցենք ամենատարբեր ծրագրերով, մինչև հիմա էլ աջակցել ենք եւ իհարկե մեր տնտեսական աճի մի որոշակի հատվածը արդյունաբերությունն է, այդ թվում մշակող արդյունաբերությունը։ Հաջորդը ՀՆԱ-ում ՓՄԶ-ների մասնաբաժնի աճ մինչև 40% 2024 թվականի 34.3%-ի համեմատ։ Մենք փոքր եւ միջին ձեռնարկություններին աջակցությունը պատկերացնում ենք նրանց մրցունակության եւ արդյունավետության եւ արդիականացման ճանապարհով։ Էլի ուզում եմ հիշեցնել նախորդ օրը իմ բերած օրինակը կրպակների վերաբերյալ, երբ որ երկու իրար հենց պատկից կրպակները, մեկի գործերը նույն գործունեությամբ են զբաղվում, մեկի գործերը շատ լավ են, մեկի գործերը շատ վատ են։ Այստեղ ինչի մասին է վկայում, որ բիզնես վարողի անհատական հատկությունները առաջինը, երկրորդն էլ արդյունավետությունը, ինչքան է էլեկտրաէներգիայի վրա գումար ծախսում, այլ ծախսերը կրճատելու ինչ տեղ եւ ընդունակություններ ունի, ինչ սարքավորումներ է օգտագործում եւ այլն եւ այդպես շարունակ, եւ մենք իհարկե այս իմաստով արդիականացման եւ մրցունակությունը բարձրացնելու իմաստով լինելու ենք փոքր եւ միջին ձեռնարկությունների կողքին, իհարկե այստեղ որտեղ հնարավորություն կա նաեւ ծախսերը կրճատելու ուղղությամբ միջոցներ կձեռնարկենք։ Նաև ուզում եմ հիշեցնել կամ ընդգծել, որ վերջին անգամ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջած կատարած այցի ընթացքում, երբ որ մենք տնտեսվարողները հարց բարձրացրեցին, այսպես ասած քաշի գնի հետ կապված, մեր պետական կարգավորումներում այդպիսի հասկացություն չկա եւ դա այսպես ասած խոսակցական արտահայտություն էր։ Ես հանձնարարեցի պետական եկամուտների կոմիտեին, որպեսզի պարզեն, թե ինչի մասին է խոսքը, նո այդտեղ որոշակի կոմբինացված տրանսպորտային եւ ոչ տրանսպորտային ծախսեր կան եւ մենք այդ ուղղությամբ գնացել ենք եւ
առաջիկայում պետական եկամուտների կոմիտեն կտեղեկացնի, եթե արդեն չի տեղեկացրել, որ այն ինչ մեր հարգելի ձեռնարկատերերը փոքր եւ միջին բիզնեսով զբաղվող անվանում են քաշի գին, այդ քաշի գինը առաջիկայում մինչև 30% կնվազի։ Մեր չորրորդ կետը հետևյալն է. 20,000 նորագույն մեքենասարքավորումներով եւ դրանց բաղկացուցիչներով տնտեսության արդիականացում ներառյալ 3,000 գյուղատնտեսական տեխնիկան եւ 2,000 ագրովերամշակման սարքավորումները։ Սա մեր լիզինգի հայտնի ծրագրի շարունակությունն է։ Դուք գիտեք, որ 2018 թվականից գործող լիզինգի ծրագրերով էսել է խոսակցական արտահայտություն, իրական անունը տնտեսության արդիականացման ծրագիր է։ Մենք հազարավոր մեքենասարքավորումներ ձեռք բերելու, նոր չօգտագործված մեքենասարքավորումներ ձեռք բերելու ուղղությամբ աջակցություն ենք ցուցաբերել եւ այդ աջակցությունը կայանում է հետեւյալում, որ մենք ըստ էության սուբսիդավորում ենք բանկային տոկոսները կախված տարբեր ծրագրերից, երբեմն այդ սուբսիդավորման արդյունքում տոկոսները հասցնում ենք 0-ի, երբեմն 1-ի, երբեմն 2-ի եւ դա շատ լավ աշխատող ծրագրեր են, տասնյակ միլիարդավոր դրամներ ենք ծախսել մենք այս ուղղությամբ տնտեսությունը արդիականացնելու համար, եթե չեմ սխալվում 150 միլիարդ է պորտֆելը այդ ծրագրի։ 5-րդ տարեկան առնվազն 25,000 նոր աշխատատեղերի ստեղծում, աղքատության կրճատում 5%-ային կետով։ Սիրելի քաղաքացիներ, 2018 թվականին մենք Հայաստանում 18 թվականից մենք Հայաստանում ստեղծել ենք 288,000 աշխատատեղ, շուրջ 288,000 աշխատատեղ։ Այդ աշխատատեղերը նոր արտադրամասեր են, այդ աշխատատեղերը գործարաններ են, այդ աշխատատեղերը շինհրապարակներ են, այդ աշխատատեղերը ինտենսիվ այգիներ են, այդ աշխատատեղերը տեխնոլոգիական ընկերություններ են եւ այլն եւ այդպես շարունակ, եւ մենք առաջիկայում պլանավորում ենք տարեկան 25,000 նոր աշխատատեղեր ստեղծել, ընդ որում ես ուզում եմ մենք նաեւ բարձաբանենք, թե աշխատատեղեր ստեղծելու մեր գործիքը որն է, մենք նաեւ արդյունաբերական գոտու մասին կետ ունենք, կանդրադառնամ դրան, բայց ավելի լավ այդ կետում անդրադառնամ, թե ինչպես ենք մենք պատկերացնում մասնավորապես աշխատատեղերը ստեղծելը արդյունաբերության ոլորտում եւ այդպես շարունակ։ 6-րդ կետը առողջության համընդհանուր ապահովագրության համակարգում ամբողջ բնակչության ընդգրկում։ Մենք այսօր պլանավորում ենք, որ 2028 թվին արդեն մեր ամբողջ բնակչությունը ներգրավված կլինի առողջության ապահովագրության համակարգում, ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ կենսաթոշակառուները եւ սոցիալական որոշակի խմբերը եւ երեխաները առողջության ապահովագրության համակարգ ներառվում են պետական բյուջեից ուղիղ վճարումներով, իսկ մյուսները որոշակի վճարումներ են անում, այդ թվում նաև համընդհանուր հայտարարագրման համակարգով առողջապահության վրա արված այդ ծախսը որպես սոցիալական կրեդիտ հետ ստանալու հնարավորությամբ։ 7-րդ կետը հաշմանդամություն ունեցող 2000 անձի անձնական օգնականի ծառայության ապահովում։ Մենք, ինչպես գիտեք, էականորեն բարեփոխել ենք հաշմանդամություն ունեցող անձանց օգնականների ծառայությունը եւ նաեւ աշխատավարձեր ենք նշանակել եւ նաեւ հնարավորություն ենք տվել, որ հարազատները այդ գործառույթը իրականացնեն եւ մենք առաջիկա շրջանում այդպիսի եւս 2000 օգնականի ծառայության ապահովում ենք պլանավորում։ 8-րդը կենսաթոշակների ինդեքսավորում այնպես, որ միջին փաստացի կենսաթոշակը ցածր չլինի նվազագույն սպառողական զամբյուղից։ Արդեն գիտեք, որ բարեբախտաբար հիմա մեր մոտ միջին կենսաթոշակը գերազանցում է սպառողական զամբյուղը եւ սա պատմական նորություն է, պատմական փոփոխություն է Հայաստանում սոցիալական ապահովության բնագավառում։ Մենք նախորդիվ նվազագույն թոշակը համապատասխանեցինք նվազագույն պարենային զամբյուղին,
որը նշանակում էր, որ այդ գումարով պետք է թոշակառուն իր մեկ ամսվա անհրաժեշտ կալորիա, այսպես ասած մինիմալ անհրաժեշտ կալորիան կարողանա ապահովել, եւ հիմա արդեն մի քանի տարի անց ներառյալ կենսաթոշակների հետ վճարի համակարգը մենք կենսաթոշակը պահում ենք, միջին կենսաթոշակը բարձր ենք պահում, բարձրացրել ենք արդեն երբեմն 10%-ով նվազագույն սպառողական զամբյուղից։ Հիմա մենք ինչ ենք ասում ենք, իհարկե գնաճային երևույթներ կլինեն, դա անխուսափելի է, մենք կենսաթոշակները 2028 թվականից սկսած, որպեսզի նախորդ շրջանի գնաճային հաշվարկները ամբողջական լինեն, կինդեքսավորենք այնպես, որ կենսաթոշակը այլևս Հայաստանում նվազագույն սպառողական զամբյուղից ցածր չի լինի։ Իհարկե կաշխատենք նաև ըստ հնարավորի, ըստ մեր համատեղ աշխատանքի, ըստ մեր վերցրած ՀԴՄ-ների, ըստ մեր վճարած հարկերի, ըստ մեր կատարած աշխատանքի, նաև հնարավորության դեպքում բարձրացնել ավելի թոշակը, բայց նաև ուզում եմ մի հարցի անդրադառնալ, վերջին օրերին շատ բուռն քննարկումների տեղիք է տալիս իմ այն արտահայտությունը, թե ավելացված թոշակով այն, որ ապրիլի 1-ից ավելացրել ենք, մեր թոշակառուները կարող են լառնակա, օրինակ, տոմս գնել ինքնաթիռի, որովհետև տոմսերի արժեքները տատանվում են 2 եվրո, 5 եվրո, 10, 15 եվրո եւ այլն, եւ դա բուռն քննարկումների տեղիք է տվել, թե ինչքանով է նման արտահայտություն անելը կոռեկտ, ես հիմա ասեմ ինչու է կոռեկտ։ Վերջին շրջանում, երբ որ մենք մարզերով այցելություններ ենք անում, բազմաթիվ թոշակառուներ մեզ ասում են հետևյալը, որ մենք նախկինում 30,000, 40,000 դրամ ծախսում էինք առողջության ապահովագրության վրա, դեղերի վրա, իսկ այժմ առողջության ապահովագրության առկայության պայմաններում այդ գումարները մնում են մեր գրպանում։ Հիմա ես ուզում եմ ասել հետևյալը, որ այո, այսօր հնարավոր մենք ապրիլի 1-ից 10,000 դրամով ավելացել է կենսաթոշակը, նաև ետ վճարի հնարավորություն կա, երբեմն 5,000, երբեմն 7,000, երբեմն 10,000, այսինքն 20,000 դրամով ակնհայտորեն կարելի է ձեռք բերել 3, 5, 10 եվրոյանոց տոմս դեպի լառնակա, օրինակ, եւ այդ դեղերի վրա նախկինում ծախսված գումարները կարելի է ծախսել օրապահիկի եւ այլ ծախսերի վրա։ Ես հիմա ամենայն լրջությամբ ուզում եմ կոչ անել մեր թոշակառուներին, այդ չուզողներին ի հակառակ ես կոչ եմ անում, որպեսզի մեր թոշակառուները այդ դեղերի գումարները մի կողմ դնեն եւ առաջիկա ամռան ընթացքում օգտվեն առիթից կամ գուցե օգոստոսին, աշնան, սեպտեմբերին, երբ որ սեզոնը այդպես ակտիվ չի, եւ այո, սկսեն ճամփորդել, որովհետեւ ես կարծում եմ, որ ինչպես աշխարհի շատ երկրների թոշակառուներն են վարվում, մեր թոշակառուներն էլ արդեն շատ քիչ, շատ համեստ ծավալներով կարող են սկսել ճամփորդել։ Մենք ընդհակառակը հիմա մենք հետադարձ հիպոթեկի մասին օրենքը երբ որ ընդունենք, մեր թոշակառուները շատ ավելի հանգիստ եւ շատ ավելի վստահ կարող են ճամփորդել, եւ ես մեր թոշակառուներին կոչ եմ անում չլսել այդ չուզողների ձայները, որոնց կանխավարկածներն է, որ թոշակառուն թոշակի տարիքի անցավ պետք է տանը նստի, առավելագույն շարժման միջավայրը այդ բակն է եւ բակի զրուցարանը եւ այդպես շարունակ։ Ոչ, սիրելի թոշակառուներ, հենց իմ նշած 150,000 մարդ այս տրամաբանության մեջ գտնվող այսօր Հայաստանում կա, ելի եմ ասում, որ նախկինում 30, 40, 50,000 դրամ ծախսում էր դեղերի վրա, հիմա առողջության ապահովագրությունը մասամբ կամ ամբողջությամբ այդ ծախսերը հոգում է եւ այսօր Հայաստանում կարելի է 2, 3, 5 եվրոյով ավիատոմս գնել
իհարկե այստեղ նաև անհրաժեշտ է որոշակի հմտությունների տիրապետել on-line տոմս գնելու եւ մենք կարող ենք մտածել այդ մասին արդեն այո սա շատ կարող է մեր նախորդիվ պատմության դիտանկյունից շատ տարօրինակ է հնչում բայց ես մեր այդ խմբի բոլոր թոշակառուներին կոչ եմ անում անպայման մտածել այդ մասին 9-րդ կետը մեր նախընտրական ծրագրի միջոցառումների հետևյալն է Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարեկեցության ներդրումային նախագծի իրագործման աշխատանքների մեկնարկ առնվազն երկաթուղային էլեկտրահաղորդման ենթակառուցվածքի գործարկում մենք առաջիկա տարիներին մենք 2026 թվականին արդեն համոզված եմ գետնի վրա կսկսենք աշխատանքները եւ իմ հաշվարկով ամենաարագը կլինի էլեկտրահաղորդման գծերը շահագործման հանձնելը եւ միջայլոց սա էլ այս նախագիծն էլ բազմաթիվ աշխատատեղեր է ստեղծելու եւ ես հույս ունեմ որ մենք կապահովենք աշխատատեղերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջոցով եւ ընկերությունները ստիպված չեն լինի այլ երկրներից աշխատուժ ներգրավել հաջորդը 10-րդը Գյումրի-Թուրքիայի սահման եւ Երաստ-Նախիջևան սահման երկաթգծի հատվածների վերակառուցում մենք նույնպես սա շատ արագ 1-1.5 տարվա ընթացքում կանենք 11-րդը Զվարթնոց օդանավականի երկրորդ տերմինալի կառուցում մինչև 2033 թվականը տարեկան ուղևորահոսքի թողունակության ավելացմամբ Սիրելի քաղաքացիներ ուզում եմ իմանաք որ Զվարթնոց օդանավականի երկրորդ տերմինալի կառուցումը ել հնարավոր չի լինի հետաձգել որովհետև ըստ էության մեր օդանավակայանում համարյա թե այնպիսի խցանումներ են ինչպես Երևան քաղաքում պիկ ժամերին եւ մեր օդանավակայանը հազիվ է շատ լարվածությամբ է կարողանում ուղևորահոսքերը ապահովել եւ ըստ էության այն պլանային թվերը, որոնք նախատեսված են եղել օդանավակայանի այս տերմինալի համար, ըստ էության այդ թվերին կամ արդեն շատ մոտ են երբեմն էականորեն գերազանցում են 12-րդ կետը Սյունիք օդանավակայանի վերակազմավորում որպես միջազգային օդանավակայան մենք Սյունիք օդանավակայանին կապանի պետք է տանք միջազգային օդանավակայանի կարգավիճակ եւ այդ գործընթացը արդեն սկսվել է եթե իհարկե որոշակի չափի օդանավեր Սյունիք օդանավակայանը հիմա էլ կարողանում է ընդունել եւ եթե անհրաժեշտություն լինի նաեւ որոշակի թռիչքուղու կարողությունների մեծացման ուղղությամբ աշխատանքներ կիրականացվեն որպեսզի ավելի մեծ օդանավեր ընդունելու հնարավորություն ունենա եւ մեր հաշվարկները ցույց են տալիս որ Սյունիք օդանավակայանը նաեւ միջազգային թռիչքներ իրականացնելու բավականին մեծ պոտենցիալ ունի Հաջորդ կետը 13-րդ Մեղրի ագարականացման կետի սահմանային արդիականացում յուրաքանչյուր ուղղությամբ 5 անցուղով գործող երկուսի փոխարեն Բագրատաշենի անցման կետի արդիականացում յուրաքանչյուր կողմում 10 անցուղով այսինքն մենք եւ հարավային եւ հյուսիսարևելյան սահմանային անցման կետերը պետք է ընդլայնենք որովհետեւ ակնհայտորեն նաև ապրանքաշրջանառությունը, տրանսպորտային շրջանառությունը մեծանում է եւ մենք պետք է համապատասխանաբար զբաղվենք դրանով։ 14-ը 4 թունելների, Քաջարանի թունելի կառուցման, Դիլիջանի թունելի կառուցման, Բարգուշատի թունելի կառուցման, Պուշկինի թունելի վերակառուցման աշխատանքների մեկնարկ 2033-ին ավարտելու նպատակադրումով։ Այստեղ շփոթություն չկա Դիլիջանի թունելի դեպքում մենք խոսում ենք կառուցման մասին, ես հանձնարարական էի տվել, որպեսզի Դիլիջանի թունելը ժամանակակից չափանիշներով մենք արդիականացնենք եւ երբ որ գնացինք այդ ճանապարհով, պարզվեց, որ ժամանակակից ստանդարտներով թունելը անպայման պետք է ունենա երկրորդ վթարային անցուղի եւ ստացվեց այնպես, որ մենք արդիականացնելու համար այսպես թե այնպես երկրորդ թունելը պետք է կառուցենք այդտեղ եւ մեր հիմա մտածածն է որ մենք կառուցել ուրեմն միանգամից եղած թունելը կունենա պահեստային տարբերակ իսկ արդեն
հիմնական թունելը մենք 0-ից կկառուցենք, որը կհամապատասխանի բոլոր ժամանակակից պահանջներին։ Բարգուշատի թունելի կառուցման աշխատանքի հետ կապված ես հույս ունեմ, որ առաջիկա մայիս ամսվա սկզբին մենք արդեն փաստաթուղթ կստորագրենք, Քաջարանի թունելի աշխատանքներ իրականացվում են, մենք մեր այցի ընթացքում արդեն ցույց ենք տվել եւ Պուշկինի թունելի վերակառուցման աշխատանքներն էլ կիրականացնենք։ 15-րդ կետը 2500 կիլոմետր ավտոճանապարհի կառուցում, վերակառուցում եւ հիմնանորոգում, այսինքն մենք մնում ենք 500 կիլոմետր տարեկան 500 կիլոմետր ճանապարհի կառուցման տրամաբանության մեջ, այստեղ նրբությունն այն է, որ ես որոշում եմ կայացրել, որ այս համատեքստում մենք նաև ամեն տարի որոշակի աշխատանքներ կիրականացնենք նաև մայրաքաղաքում։ Ես հիմա չեմ կարող ասել ինձ ծավալով, մենք քաղաքապետարանի հետ կպայմանավորվենք, որպեսզի իրենք էլ իր համայնքային բյուջեից որոշակի գումար իրենք դնեն, մենք էլ պետական բյուջեի ճանապարհների համար նախատեսված գումարներից որոշակի ամեն տարի կդնենք, որպեսզի նաև Երևանի ճանապարհների խնդիրը ֆունդամենտալ ձևով լուծենք։ 16 հայկական ծագման արտադրանքի արտահանման կրկնապատկում մինչև 89 միլիարդ ԱՄՆ դոլար։ Այսինքն հասկանալի է, որ մենք այս ծրագիր իրականացնելիս պետք է խթանենք նոր արտադրությունների, նոր արտադրամասերի, գործարանների ստեղծումը, որպեսզի լինի արտադրանք, որը մենք կարողանանք արտահանել։ Եղած գործարանների, կարողությունների մեծացման շուրջ մենք կաշխատենք, որպեսզի ծավալներ լինեն, որովհետև արտահանման խթանման ճանապարհին մենք երբեմն բախվում ենք հետևյալ խնդրի, որ մեր արտադրությունները երբեմն ծավալը ապահովելու հետ կապված են խնդիր ունենում, այսինքն որակի չափանիշների հետ կապված խնդիրներ չեն լինում, մարդիկ ապրանքները հավանում են, բայց մեծ ցանցերը այնպիսի ծավալներ են ուզում, որ մեր գործարանները, արտադրամասերը ի վիճակի չեն այդքան արտադրել եւ մենք նրանց այդ թվում լիզինգի ծրագրով աջակցում ենք, որպեսզի նրանք մեծացնեն իրենց արտադրանքի ծավալները։ Հաջորդը առնվազն 10 միջազգային հավատարմագրված որակի ստուգման լաբորատորիաների հիմնում։ Սա շատ կարևոր կետ է, որպեսզի մեր որևէ արտադրանք այլ երկրներում որակի ստուգման թեստերը չձախողի։ Դրա համար մենք պետք է այդ ստուգումներ իրականացնենք Հայաստանի Հանրապետությունում եւ մեր տարածքից բաց թողենք այն ապրանքները, որոնք համապատասխանում են չափանիշներին եւ որի որակի վերաբերյալ մենք նույնպես կարող ենք պատասխանատվություն ստանձնել եւ իհարկե էականորեն ավելի ամուր պաշտպանել մեր արտադրողների շահերը։ 18-րդ կետը կենսաչափական անձնագրերի համակարգի ներդրում եւ դրա հիման վրա սահմանների հատման տեխնոլոգիական ժամանակակից լուծումների ներդրում։ Մենք արդեն ավարտում ենք կենսաչափական անձնագրերի համակարգի ներդրման նախապատրաստությունը, առաջիկա օրերին մենք կներկայացնենք ձեզ մեր նոր կենսաչափական անձնագրերի մասին տեղեկատվություն, ներառյալ թե ինչ դիզայն ենք պատկերացնում, ինչ ձևավորում ենք պատկերացնում, եւ սա շատ կարեւոր նորություն է, եւ ես հաջորդ կարեւոր նորությունն այն է, որ կենսաչափական անձնագրերի համակարգի ներդրման պահից կամ դրանից 1, 2, 3 ամիս անց կենսաչափական անձնագիր ունեցող քաղաքացիները Զվարթնոց օդանավակայանում կամ մեր սահմանային անցակետերը անցնելիս որևէ կոնտակտ չեն ունենա սահմանապահ ծառայության հետ։ Նրանք իրենց անձնագրերը կսկանավորեն սարքերի վրա, կանաչ լույսը կվառվի եւ իրենք կանցնեն մի տեխնոլոգիա, որ կիրառվում է արդեն աշխարհի զարգացած երկրներում եւ ամենաուշը 2027 թվականի առաջին կեսում մենք արդեն այդ համակարգերը կունենանք Զվարթնոց օդանավակայանում, ապա նաեւ մեր սահմանային անցման կետերում, Բագրատաշենում, Ագարակում, Բավրայում, Գոգավանում, հույս ունեմ մարգարան էլ կբացվի եւ մարգարայում նույնպես կունենանք եւ մյուս բացվելիք սահմանային անցման կետերը։ 19-րդ կետը ԵՄ-ի հետ ազատ վիզայի ռեժիմի հաստատում եւ առավել եւս մենք համոզված ենք, որ
առաջիկա տարիներին մենք Եվրոպական միության հետ ազատ վիզաների ռեժիմ կհաստատենք եւ ըստ էության Հայաստանի քաղաքացիները Եվրոպական միության երկրներ կարողանան մեկնել առանց վիզայի։ Կենսաչափական անձնագիրը վերցնում եք, այստեղ առանց կոնտակտի եք անցնում եւ առանց վիզայի, երբ ուզում եք եւ մեր սիրելի թոշակառուները երբ ուզում են 2 եւ 10 եվրոյանոց տոմսերը գնում են եւ առանց խոչընդոտի մեկնում են Եվրոպական միություն։ Առաջիկա իրատեսական առաջիկա շրջափուլում մենք այդ նպատակն անպայման կիրագործենք։ 20-րդ կետը գյուղատնտեսական համախառն արտադրանքի արժեքի ավելացում 40%-ով հասնելով շուրջ 1.5 տրիլիոն դրամի եւ հողերի խոշորացման խթանում։ Սա ըստ էության ինտենսիվ գյուղատնտեսության աջակցման ծրագրի արդյունք է լինելու եւ իհարկե ես սրա մասին մանրամասն չեմ խոսի, որովհետեւ մարզային այցերում հատկապես ինտենսիվ այգիները եւ ջերմոցները լայնորեն ցույց ենք տալիս եւ հույս ունեմ հավանում եք 21-րդ տարեկան առնվազն 1500 հեկտար ինտենսիվ այգիների հիմնում։ Նախորդող շրջանում մենք տարեկան 1000 հեկտար այգիների ինտենսիվ այգիների հիմնման հասել ենք, նույնիսկ ավելին քան 1000 հեկտարը, բայց մենք 1000 հեկտար էինք պլանավորել, բայց ավելին ենք արել իրականում, առաջիկայում արդյունքները կամփոփենք եւ կներկայացնենք ձեզ, իսկ հաջորդ շրջանում արդեն տարեկան 1500 հեկտար ինտենսիվ այգիների հիմնում։ Ստեղ էլ սիրելի քաղաքացիներ, սիրելի ժողովուրդ, մեր գործիքը մենք հոյ կառավարությունը հոյ չի գնում ծարտնվում։ Կառավարությունը ծրագիր է անում, օրինակ աջակցության ծրագրեր է իրականացնում, ոնց որոշ դեպքերում մարդը ինքը ծախս է անում եւ մենք ծախսերի որոշակի հետվճար ենք իրականացնում։ Լիզինգի ծրագրով վարկերի տոկոսների սուբսիդավորում ենք իրականացնում, որ 0% լինի վարկը եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն մենք աջակցության ծրագրեր ենք իրականացնում քաղաքացիներին խթանելով, որ իրենք այդ բիզնեսների հիմնեն։ 22-ը 150 հեկտար արդիական ժամանակակից տեխնոլոգիաներով ջերմատների ստեղծում։ Նույնն է ջերմատների ծրագրերը, որը ես մարզային այցերի ընթացքում էլի լուսաբանել եմ, էլի շատ մանրամասն չեմ անդրադառնա։ Բոլոր այդ ջերմատները, որ այցելում ենք, վարդեր են, չգիտեմ, բանջարեղեն եւ այլն, այդ բոլորը կառավարության աջակցության ծրագրերով է իրականացվում եւ տնտեսության արդիականացման ծրագրով մենք տոկոսները սուբսիդավորում ենք, մարդիկ 0%-ով վարկեր են վերցնում եւ իրականացնում են այդ ծրագրերը։ 23 8000 հեկտար հողատարածքներում ջրախնայող տեխնոլոգիաների ներդրում։ Մենք առաջիկայում 8000 հեկտար հողերի վրա պետք է կաթիլային անձրևացման եւ այլ տեխնոլոգիաներ էլ կան, կարգավորիչ կայաններ եւ այլն, պետք է այս ռոռոկման նոր տեխնոլոգիաները ներդրենք։ 24-ը տավարի մսի ինքնաբավության բարձրացում 88%-ից մինչև 93.5%։ Ինչպես է սա անելու կառավարությունը։ Կառավարությունը անելու է սա էլի աջակցության ծրագրերով, որպեսզի մսատու ցեղատեսակների խոշոր եղջերավոր անասունների բուծումը խթանի։ Մենք հիմա նաև աջակցություն ենք ցուցաբերում տոհմային կենդանիների ձեռքբերման ծրագրով, մարդիկ անտոկոս վարկ են վերցնում եւ արտերկրից ներկրում են գլխականը։ 25-ը տոհմային խոշոր եղջերավոր կենդանիների տեսակարար կշռի եռապատկում 2.5%-ից 7.5%, այսինքն մենք էլի խթանելու ենք, որպեսզի ոչ տոհմային կենդանիները փոխարինվեն տոհմային կենդանիներով, այստեղ արդեն նաև ոչ միայն մսատու, այլև կաթնատու ցեղատեսակների մասին է եւ որպես դրա արդյունք նաև կաթի ինքնաբավության մակարդակի բարձրացում ներկայիս 78.6%-ից մինչև 88.7%։ Իմիջիայլոց ինտենսիվ անասնաբուծության խնդրով մենք լուծում ենք նաև կաթի գնի եւ կաթի մթերման հետ կապված հարցերը։ Ես ուզում եմ ձեզ անկեղծ ասել, որ այսօր ինտենսիվ
անասնաբուծության տեխնոլոգիաներով արտադրված կաթը ոչ մթերման խնդիր ունի, ոչ գնի խնդիր ունի։ Այդ կաթը երբեք 200 դրամից ներքև չի իջնում դրա գինը, որովհետև ինքը որակական չափանիշներով էականորեն ավելի լավն է, եւ մենք պետք է շարունակենք խթանել, որպեսզի մեր սիրելի գյուղացիները այս ուղղությամբ գնան եւ այս ուղղությունը զարգանա։ Տոհմային մանր եղջերավոր կենդանիների տեսակարարքշռի եռապատկում 2.5%-ից 7.5%-ի։ Մենք նախորդ շրջանում էլ ոչխարաբուծության եւ այծաբուծության շատ ինտենսիվ ծրագրեր ենք իրականացրել, բայց ցավոք արձագանքը դեռևս այնպիսին չի, մենք պետք է շարունակենք, որպեսզի նաեւ տոհմային այծաբուծությունը եւ ոչխարաբուծությունը Հայաստանում զարգանա։ 28-րդ կետ 50 խելացի անասնաշենքերի կառուցում եւ մենք այս ընթացքում առնվազն համոզվել ենք, որ սա լավ ծրագիր է, ճիշտ ծրագիր է եւ մենք պետքա շարունակենք այս ծրագիրը առաջ մղել։ 29 երկու գյուղատնտեսական լոգիստիկ կենտրոնների ստեղծում։ Այս այլ վերաբերվում է գյուղատնտեսական մթերքի իրացման խնդիրներին եւ գյուղացիները մեզ շատ են մոտենում եւ ասում են, որ իրականում տարբեր շուկաներում հայտնի գյուղատնտեսական իրենց շահերը ոտնահարվում են եւ այլն եւ այդպես շարունակ եւ մենք պետք է երկու մեծ գյուղատնտեսական լոգիստիկ կենտրոններ ստեղծենք, որպեսզի գյուղացիներից ուղիղ մթերվեն արդեն ոչ թե վերամշակման, այլ հենց բնամթերքի ձևով վաճառվելու ենթակա միրգը բանջարեղենը, որպեսզի հնարավորինս գյուղացիները դրա համար ավելի բարձր գին ստանան եւ այդ լոգիստիկ կենտրոնների խնդիրը լինելու է տեսակավորելը եւ բաշխելը ապրանքներ իրենց տեսակներով եւ սա եւ շուկայի վրա կունենա պոզիտիվ ազդեցություն եւ նաեւ գյուղացիական տնտեսությունների վրա կունենա պոզիտիվ ազդեցություն, որպեսզի նրանք ստիպված չլինեն շուկաների այս հաստատված մի քիչ անարդար եւ անհասկանալի համակարգերի միջոցով վաճառել իրենց ապրանքը, այլ ավելի քաղաքակիրթ եղանակով դա իրականացնել։ Հաջորդը մենք կաջակցենք 25 սառնանային տնտեսության ստեղծումը կամ հզորացումը։ Սառնանային տնտեսությունները նույնպես գիտեք շատ կարեւոր են մրգի եւ բանջարեղենի արտահանման եւ վաճառքի համար, ընդ որում դրանք ոչ միայն երկարաժամկետ պահպանման իմաստով են սառնարանները կարևոր, այլև արտահանումից առաջ որոշակի սառեցում են անցնում մրգերը եւ բանջարեղենները, որպեսզի նրանց դիմացկունությունը ճանապարհին եւ հետագայում վաճառասեղաններին ավելի բարձրանա։ 31-րդ կետը ներմուծվող թյունաքիմիկատների եւ պարտանյութերի որակի եւ վաճառքի վերահսկման համակարգին ներդրում։ Մենք պետք է այնպիսի համակարգ ներդնենք, որ երաշխավորենք, որ Հայաստանի Հանրապետություն չի կարող մուտք գործել վատ որակի պարարտանյութ, որի հետևանքները մենք ուշ ենք տեսնում եւ իհարկե այս խնդրում պետք է լինի լրջագույն պետական վերահսկողություն։ 32-րդ կետը 10 ջրամբարների կառուցման մեկնարկ 2033-ին ավարտելու նպատակադրումով։ Մենք արդեն մի քանի փոքր ջրամբարների նախագծումը ավարտել ենք, մասնավորապես Ելփինի, Աստղաձորի եւ եւս երկու ջրամբարի նախագծումը ավարտել ենք եւ առաջիկա շրջանում կսկսենք շինարարությունը։ Մենք ի վերջո ավարտեցինք Վեդի ջրամբարի կառուցումը եւ հիմա Վեդի ջրամբարը ջրալցման process-ի մեջ է եւ այս եղանակը Վեդի ջրամբարի համար շատ օգտակար է, բայց արդեն գյուղացիները եւ մենք բոլորս անհանգստանում ենք, հույս ունենք անձրևները այլևս գոնե առնվազն որոշակի ժամանակահատվածով դադար կվերցնեն։ 33-րդ կետ 350 կիլոմետր ջրանցների եւ խողովակաշարերի կառուցում եւ վերակառուցում։ Սա վերաբերվում է նրան, որ մեզ համար ջրային խնդիրները 5 առաջնահերթությունների մեջ են լինելու։ Հաջորդը նույնպես դրա մասին է ռոռոկման ապահովում 10,000 հեկտար նոր հողերի համար։ Այսինքն մենք առաջիկա 5 տարվա աշխատանքի արդյունքներով պետք է 10,000 հեկտար նոր ռոռոկվող հողեր ունենանք։ 35-ը 24 ժամյա ջրամատակարարում Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում։ Մենք
Հայաստանի ամենախոշոր քաղաքների 24 ժամյա ջրամատակարարումը ֆունդամենտալ ձևով պետք է փակենք, որպեսզի անցնենք նաև նույն տրամաբանությամբ հաջորդ բնակավայրերին։ 36-րդ կետը 50 առողջապահական կազմակերպությունների կառուցում վերազինում, այդ թվում 20 բժշկական կազմակերպությունների որակի ակրեդիտացում Եվրամիության կամ ԱՄՆ ստանդարտներով բուժաշխատողների մասնագիտական գիտելիքների եւ հմտությունների ԵՄ ստանդարտներին համապատասխանեցման գործընթացի մեկնարկ։ Իհարկե մենք առողջապահական այս փուլում 50 առողջապահական հաստատությունների կառուցում, վերակառուցումը, հիմնանորոգումը կավարտենք եւ նաեւ կսկսենք նոր 59-ը, այստեղ հիմնական հատվածով խոսք է գնում ամբուլատորիաների մասին նաեւ, բազմաթիվ գյուղերում մեր սիրելի հայրենակիցները բարձրացնում են ամբուլատոր հասանելիության հարցը եւ մենք այդ հարցը անպայման կլուծենք։ 37-րդ կետ UEFA-ի չափանիշներին համապատասխանող նոր ազգային ստադիոնի կառուցում 35,000 հանդիսատեսի համար ակադեմիական քաղաքում եւ եւս 2 ստադիոնի կառուցում առնվազն 10,000 հանդիսատեսի համար Վանաձորում եւ Իջևանում։ Ըստ էության եւ Վանաձորում եւ Իջևանում ստադիոն կառուցելու գործընթացը մեկնարկած է եւ նաեւ մեծ ազգային ստադիոն կառուցելու վերաբերյալ մենք բանակցությունները սկսել ենք եւ այս ուղղությամբ պետք է լուրջ միջոցներ ձեռնարկենք։ 38 Սպորտի միջազգային քարտեզում Հայաստանի դիրքի ամրապնդում յուրաքանչյուր տարի առնվազն 2 օլիմպիական մարզաձևերի միջազգային առաջնությունների եւ մրցաշարերի կազմակերպման միջոցով։ Այսինքն տարին առնվազն 2 կամ Եվրոպայի կամ աշխարհի առաջնություն պիտի ունենանք նախորդ շրջանում իհարկե դուք տեսել եք թե այս առումով ինչ ինտենսիվ է մեր մարզական կյանքը վերջերս հրաձգության Եվրոպայի առաջնությունը տեղի էր ունեցել նաև ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը, սամբոյի աշխարհի առաջնություն, բանակային խաղեր եւ այլն եւ այդպես շարունակ։ Միջայլոց առաջիկայում 2027 թվականին նախատեսում ենք հյուրընկալել մարմնամարզության Եվրոպայի առաջնությունը, որը պետք է տեղի ունենա Ալբերտ Ազարյանի անվան մարմնամարզության դպրոցում, որի կառուցումը շատ ինտենսիվ ընթացքի մեջ է, նրանք ովքեր Ծիծեռնակաբերդի խճուղով երթևեկում են, Հրազդան մարզադաշտի մոտ այդ ինտենսիվ շինարարությունը, որ երևում է, դա հենց Ալբերտ Ազարյանի անվան մարզադպրոցի կառուցումն է։ Առնվազն, իմիջիայլոց առաջիկայում նաև ծանրամարտի աշխարհի առաջնությունն ենք հյուրընկալելու, եթե չեմ սխալվում 2027 կամ 28 թվականին։ Արդեն դա այդ որոշումները արդեն իսկ կայացված են։ Առաջիկայում էլի հետաքրքիր որոշումներ են լինելու, բայց հիմա ես չեմ կարող ուղղակի դրա մասին ասել։ 39 առնվազն 30%-ում ներգնաց զբոսաշրջիկների թվի աճ 2031 թվականին 3 միլիոն հասնելու նպատակադրումով, այսինքն մենք 2031 թվականին 3 միլիոնի ենք ուզում հասնել զբոսաշրջիկների թիվը, հիմա 2 միլիոնը արդեն գերազանցում ենք ամեն տարի, մեզ մնում է, որ 3 միլիոնի ցուցանիշը գերազանցենք։ 40 Մշակութային զբոսաշրջության խթանում յուրաքանչյուր տարի առնվազն 2 համաշխարհային աստղերի հյուրախաղերի կազմակերպման միջոցով։ Դուք հիշում եք մեծ սկանդալը կապված Snoop Dogg-ի համերգի հետ, որը արդյունքում լավ եղավ, որ մենք հետևական գտնվեցինք եւ նախորդ մրցույթը շահած ընկերությունը նույնպես հետևական գտնվեց, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում եւ արդյունքում մենք ստացանք մի հսկայական նշանակության իրադարձություն Ջենիֆեր Լոպեսի համերգը Երևանի Հանրապետական մարզադաշտում եւ մենք հիմա հետեւյալ որոշումն ենք կայացրել ամեն տարի պետական բյուջեով մենք հատկացում ենք իրականացնելու մրցութային կարգով առնվազն 2 համաշխարհային աստղերի համերգներ են կազմակերպելու Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր ասում են, թե մենք բյուջեում ավել փող ունենք, մենք էլ աստղ ենք հրավիրում, ուզում եմ ասել հետևյալը, որ մեր բոլոր հաշվարկները ցույց են տալիս,
որ երբ որ այդ գումարը մենք ներդնում ենք այս նպատակի համար, այդ գումարի ծախսման արդյունքում այնքան զբոսաշրջիկներ են գալիս եւ այնքան գումար են ծախսում, որ Հայաստանի Հանրապետությունը լիուլի ամբողջությամբ հետ է բերում այդ գումարը։ Մի մասը ուղիղ վերադառնում է պետական բյուջե, մի մասն էլ այլ գնում է փոքր եւ միջին բիզնեսին կամ բիզնեսներին ընդհանրապես, տաքսիներին եւ այլն եւ այդպես շարունակ, եւ այս գումարը իրականում մենք ծախսում ենք նույնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Էլ չեմ ասում, որ Հայաստանի իմիջն է բարելավում դրանով եւ որը իր հերթին այդ համերգներից դուրս մեծացնում է զբոսաշրջիկների հոսքերը եւ նաեւ այս միջոցով մենք պետք է զբոսաշրջիկների թիվը հասցնենք 3 միլիոնի։ Հաջորդը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում 5 հուշարձանների եւ հիմնական ցանկում 1 նոր Ուրեմն նախնական ցանկում 5 հուշարձան եւ հիմնական ցանկում 1 նոր հուշարձան գրանցման խնդիր ենք դնում, որը նույնպես մեր զբոսաշրջության ծավալները մեծացնելու է։ Եվ իհարկե մեր մշակութային ժառանգության արձանագրումը որպես միջազգային ժառանգության, համաշխարհային ժառանգության մաս նույնպես կարևոր է։ 42-րդ կետը 7 զբոսաշրջային կլաստերների ստեղծում Գյումրի, Դիլիջան, Գորիս, Ջերմուկ, Արենի, Եղեգիս, Դվին։ Մենք այդտեղ հատուկ ներդրումային ծրագրեր ենք իրականացնելու, որպեսզի նշված համայնքները ավելի լավ նախապատրաստված լինեն եւ ավելի զարգացած ենթակառուցվածքներ ունենան զբոսաշրջության համար եւ զբոսաշրջիկներ ընդունելու համար։ 43-ը առավել վտանգված հուշարձանների նորոգման եւ վերականգնման 30 գիտանախագծային փաստաթղթերի մշակում եւ 40 պատմամշակութային հուշարձանների նորոգում, ամրակայում եւ վերականգնում։ Ու մենք այս process-ները շատ մեծ թափով հիմա էլ իրականացնում ենք Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով ահռելի միջոցներ ենք տրամադրում հուշարձանների պահպանման եւ վերականգնման համար, օրինակները գիտեք, Բջջնի եկեղեցի, Բջջնի ամրոց, Սրվեղի վանքը, Այգեհովիտ գյուղում, Ամրագից գյուղում ռուս ուղղափառ եկեղեցին ենք վերականգնել եւ այլն եւ այդպես շարունակ տասնյակ հուշարձանների Ամբերտ ամրոցն ենք վերականգնում, Լորի Բերտ ամրոցում ենք ամրակայման եւ վերականգնման աշխատանքներ իրականացում, Բաղաբերդում ենք պեղումներ իրականացնում, որի արդյունքում նաեւ վերականգնման աշխատանքներ կիրականացվեն եւ այդպես շարունակ։ 44 Հայաստանի պատմության թանգարանի ցուցադրական մակերեսի ստորգետնյան ընդլայնում Հանրապետության հրապարակի հնարվայրի ընդգրկմամբ։ Դուք գիտեք, որ Հանրապետության հրապարակի տակ կա հնավայր, եւ մենք ուզում ենք այդ հնավայրը կազմակերպելու միջոցով նաեւ ստորգետնյա թանգարան ունենալ, որը նաեւ հետաքրքիր կլինի այցելուների համար մտադրություն կա հանրապետության մետրոյի հանրապետության հրապարակ կայարանից այդ հնավայրի այդ հին պատերի հին բնակավայրի ճանապարհներով նաև մուտք ապահովել դեպի պատմության թանգարան 45 թանգարանային եւ գրադարանային աշխատողների աշխատավարձերի կրկնապատկում ատեստավորման միջոցով մենք ատեստավորման այն ծրագիրը, որ իրականացնում ենք դպրոցներում եւ ոչ միայն դպրոցներում, հիմա սկսելու ենք իրականացնել նաեւ թանգարաններում եւ գրադարանների ու թանգարանների աշխատողների համար։ Ես նախորդիվ ասացի, որ մենք ընթերցանությունը խթանելու ուղղված ծրագրեր ենք իրականացնելու եւ այս տրամաբանության մեջ մենք հույս ունենք, որ գրադարանները մեր ծրագրի արդյունքում կվերածնվեն կամ կան ակտիվ գրադարաններ բազմաթիվ Հայաստանում եւ իմ կանխավարկածն այն է, որ սոցիալական ցանցերից ի վերջո մի X պահի մարդը հոգնում է եւ ուզում է այսպես ասած հաղորդակցության հին ձևերին որոշ ժամանակ տրամադրել եւ մենք կարծում ենք, որ ընթերցողների ակումբները, ընթերցանությունը այն ձևերից մեկն է, որը մարդը հումանիստական շփման միջավայրի վերադառնալու հնարավորություն կունենա եւ մենք այդ ուղղությամբ աշխատելու ենք։
46-ը Երևանի մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման մեկնարկ, Զորավար Անդրանիկ եւ Սասունցի Դավիթ կայարանների միջանկյալ հատվածում նոր վերգետնյա կայարանի կառուցում մեկնարկ կառուցման մեկնարկ 2033-ին ավարտելու նպատակադրումով։ Իհարկե, սիրելի հայրենակիցներ, մենք արդեն 40 տարի շուրջ մետրո չենք կառուցել կամ 35 տարի մետրո չենք կառուցել եւ այդ հմտությունը վերականգնելը ժամանակ է պահանջում եւ մենք որևէ կասկած չկա, մանավանդ տեսնում եք, թե Երևանում երթևեկությունը ինչ վիճակում է, որևէ կասկած չկա, որ Երևանի մետրոպոլիտենի հետագա զարգացում պարզապես այլընտրանք չունի, ուրիշ տարբերակ չկա էլ, բայց մենք դա կանենք հաճույքով, ելի ուզում եմ ասել, որ նպատակադրումը հետեւյալն է, նախ մետրոն Երևանի դարձնել շրջանաձև, Աջափնյակ կայարան, հաջորդ թիվ մենք կայարան կունենանք ակադեմիական քաղաքում, ակադեմիական քաղաքից կլինի միացում մետրոյի Չարբախ կայարանին եւ կստացվի, որ մեր մետրոն շրջանաձև պտույտ անելու հնարավորություն ունի, հետագայում նաեւ տրանսպորտի մասնագետների իհարկե կասեն, մենք կարող ենք ունենալ երկու հակադարձ ուղղությամբ շրջանաձև երթևեկություն, որը իմ կարծիքով կլինի ավելի էֆեկտիվ եւ ավելի շատ ուղևորներ կտեղափոխի։ 47 Երևանում 200 նոր 18 մետր էլեկտրական ավտոբուսների եւ 71 նոր տրոլեյբուսների ձեռքբերում, 6 նոր տրանսպորտային ենթակառուցվածքների կառուցում։ Խոսքը կամուրջների տրանսպորտային ենթակառուցվածքները, կամուրջների էստակադաների մասին է, որի կարիքը նույնպես ակնհայտորեն Երևանը ունի։ Իմիջիայլոց տրոլեյբուսների մասին, երբ որ խոսում ենք, սա չի վերաբերվում այս թիվը այն տրոլեյբուսներին, որոնք մայիսին արդեն ապրիլին պետք է գային, բայց Իրանի շուրջ ստեղծված իրավիճակի պատճառով մի քիչ ուշացան, բայց նախորդ օրը ես տեղեկացա, որ արդեն շատ մոտ են Հայաստանին եւ առաջիկա օրերին առնվազն նրանց մի մասը կմտնի Հայաստանի Հանրապետություն։ 48-ը ՀՀ ամբողջ տարածքում միասնական տրանսպորտային ցանցի ներդրում, ինչը նշանակում է, որ բոլոր մարզերում կլինեն հանրային տրանսպորտային ցանցեր։ Սա մեր մարզերի ցավոտ խնդիրներից մեկն այն է, որ բազմաթիվ բնակավայրեր կանոնավոր ուղևորափոխադրման համակարգեր չունեն եւ մենք այս տրանսպորտային ցանցերի ներդրման միջոցով պետք է այդ խնդիրը լուծենք։ Հիմա որոշ տեղերում ինչ որ չափով ներդրված է, բայց մենք այս process-ը պետք է շարունակենք, որպեսզի մեր բոլոր բնակավայրերը ունենան կանոնավոր տրանսպորտային չվացուցակներ մարզկենտրոնի հետ եւ նաեւ բնականաբար Երևանի հետ։ 49 տրանսպորտային միջոցների կշռման կայանների կատարելագործում եւ ցանցի զարգացում։ Սա մեր ճանապարհների պահպանման շատ կարեւոր կետ է, որովհետեւ մեր ճանապարհները երբեմն մեր ակնկալած չափով չեն դիմանում գերբեռնված բեռնատարների ինտենսիվ երթևեկության պատճառով եւ մենք հիմա պլանավորում ենք, որ ինքնաշխատ եղանակով գործող կշերքներ տեղադրենք ճանապարհներին, որպեսզի մեքենաների կշռման համար անհրաժեշտ չլինի, պետք չլինի, որ երթևեկությունը դադարեցնել, մեքենաները անցնեն եւ ինքնաշխատ եղանակով նրանց բեռնվածությունը կշռվի եւ գերազանցելու դեպքում արդեն համապատասխանաբար որոշակի վճարումներ կավելանան, որպեսզի մենք այդ գումարները վերադարձնենք ճանապարհի հետագա սպասարկման նպատակին։ 50 տաղանդների հայտնաբերման եւ զարգացման համապետական ծրագրի մեկնարկ բացառիկ տաղանդով երեխաների եւ երիտասարդների հայտնաբերման եւ նրանց տաղանդը զարգացնելու համար։ Մենք պլանավորում ենք ունենալ տաղանդների զարգացման հիմնադրամ, որպեսզի առանձնահատուկ ընդունակություններ ցուցաբերող երեխաների հետ հատուկ ծրագիր իրականացնենք նրանց տաղանդը մաքսիմալ զարգացնելու համար։ Էլի եմ ասում, այս ծրագիրը մեծ հաշվով վերաբերում է բոլոր երեխաներին, մանկապարտեզներ, դպրոցներ, բուհեր, բայց նաև սպորտ դպրոցներ, սա վերաբերում է բոլոր ոլորտներին, բայց եթե լինեն երեխաներ, որոնք առանձնահատուկ տաղանդ են ցուցաբերում
եւ կա անհրաժեշտություն այդ տաղանդը զարգացնելու համար լրացուցիչ ներդրումների, կառավարությունը պլանավորում է այդ ներդրումները վերցնել իր վրա։ Իհարկե երեխայի եւ նրա ծնողների համաձայնությամբ, բնականաբար sense բաները չեմ էլ ասում, հասկանալիորեն դա բարձրաբանելու կարիք չկա էլ։ 51 երեխաների կրթավճարների կൂട്ടակային ներդրումային համակարգի ներդրում։ Մենք ուզում ենք ստեղծել համակարգ, որ ծնողները հնարավորություն ունենան առավել շահավետ պայմաններով իրենց երեխաների կրթության համար հաշիվներ բացել, ներդրումներ անել եւ որպեսզի հետագայում իրենց երեխաները կրթություն ստանալու ճանապարհին խնդիրներ չունենան։ Խոսքը իհարկե Հայաստանում արդեն ասացի, որ մենք բուհերը ակադեմիական քաղաքում կդարձնենք կրթությամբ զբաղվող ուսանողների համար ըստ էության անվճար, բայց նաև այն ծնողները, ովքեր կուզեն, որ իրենց երեխաները համաշխարհային top բուհերում սովորեն, հնարավորություն կստեղծենք որոշակի շահավետ պայմաններում նման նպատակին ծառայելու հիմնադրամներ ստեղծել։ Իմիջայլոց ակադեմիական քաղաքի համատեքստում շատ քննարկվում էր նաև մարզային բուհերի հետ կապված հարցերը եւ մենք նաև մեր միջազգային խորհրդատուների հետ աշխատելով արդեն իսկ ունենք նախնական պատկերացում, որ մենք որոշակի ուղղությունների բուհեր կունենանք նաև մարզերում, իհարկե որոշակի տրամաբանությամբ եւ որոշակի մասնագիտություններով, որովհետեւ մեր միջազգային գործընկերների փորձը մենք ուսումնասիրել ենք եւ նրանք ասել են, որ բոլոր դեպքերում եւ որոշակի պահանջարկ լինելու է որոշակի մարզերում բուհեր ունենալու որոշակի պրոֆիլների եւ սա կարծում եմ բոլորիս համար լավ լուր է, որովհետեւ մենք մարզերում նաեւ որոշակի մասնագիտություններով բուհեր կունենանք, որոնք դուրս կլինեն ակադեմիական քաղաքից, բայց դա հետագայում ավելի մանրամասն մենք այդ թեմային կանդրադառնանք։ Հայաստանի տարբեր համայնքներում եւս 30 երիտասարդական կենտրոնների ստեղծում։ Էլի մանրամասներ չեմ ասի, որովհետեւ եւ նոյեմբերյանում եւ Աղավնաձորում եւ Արարատ համայնքում մենք երիտասարդական կենտրոններ այցելել ենք, տեսել ենք, որ նրանք նորմալ աշխատում են։ Մենք այս ծրագիրը կշարունակենք եւ եւս 30 տեղում 30 համայնքներում կստեղծենք երիտասարդական կենտրոններ, ավելի ճիշտ կաջակցենք կենտրոնների ստեղծմանը։ 53 100 կոմբինացված մարզահրապարակների կառուցում հանրապետության բոլոր համայնքներում։ Այս կետի հեղինակները երեխաներն են, ում հետ մեր շփումները վերջին մարտ ամսվա ընթացքում, ապրիլ ամսվա ընթացքում նրանք ձևավորեցին պահանջարկ եւ մենք պարտավորվում ենք 100 համայնքներում ստեղծել կոմբինացված մարզահրապարակներ ֆուտբոլի եւ մինի ֆուտբոլի եւ բասկետբոլի։ Մենք իհարկե տեղադիրքերը կընտրենք այնպես, եթե մոտակայքում չկա դպրոց, նորակառույց, որտեղ երեխաները կարողանան զբաղվել սպորտով, մենք անպայման սա կիրականացնենք։ Կարծում եմ 100-ը շատ լավ թիվ է, որպեսզի մենք հանրապետությունում ըստ էության առնվազն առաջին մեծ պահանջարկը բավարարենք։ 54 լեզվի ոլորտում պետական հստակ հայեցակարգի սահմանում եւ իրագործում, բարձրացնելով հայերենի թվային կենսունակությունը, հայերենի առցած դասավանդման եւ ստուգման գործիքակազմերի, հայերեն շտամարանների եւ թվային բառարանների զարգացման միջոցով։ Այս ծրագրի նպատակներից մեկն էլ այն է, որպեսզի արհեստական բանականությունը հնարավորինս բարձր որակով կարողանա աշխատել հայերեն եւ ընդհանրապես թվային հարթակներում հայերեն սովորելու պլատֆորմները եւ մեխանիզմները զարգանան։ 55 նորագույն տեխնիկական կարգավորումներին օտար լեզվով ՀՀ-ում իրավական ուժ տալու իրավական հնարավորության նախատեսում 1 տարվա ընթացքում հայերեն թարգմանելու պայմանով։ Սիրելի քաղաքացիներ, շատ գիտեք, որ տեխնոլոգիաները զարգանում են, իրենց հետ բերում են նոր հասկացություններ, նոր տերմիններ եւ երբեմն այդ կարգավորումները տեղայնացնելու համար
մենք ունենում ենք մի խոչընդոտ, պարզապես թարգմանելը չի ստացվում, որովհետև հայերենում դեռևս այդ բաները տերմինաբանությունը չկա։ Հիմա մենք ինչ ենք ասում ենք որոշ կարգավորումներ մենք Հայաստանում ներդրենք տեխնոլոգիական ոլորտների եւ նաեւ որոշակի ժամանակ մենք տրամադրենք միջև հայերենում այդ նոր բառերը կձևավորվեն եւ թարգմանությունը հնարավոր կլինի, որպեսզի տեխնոլոգիական ներդրումների համար մենք այս խնդրի պատճառով խոչընդոտներ չստեղծենք։ 56 երկրի դիտարկման 2 եւ հեռահաղորդակցության 1 տիեզերական արբանյակի ձեռքբերում եւ շահագործում։ Մենք պետքա մինչև 2031 թվականը ունենանք 3 արբանյակ երկրի ուղեծրում, որպեսզի մեր հեռահաղորդակցության եւ նաեւ մեր երկրի տարբեր կարիքների համար օգտագործելու, այդ թվում գյուղատնտեսության, գյուղատնտեսական հողերի մշակման եւ վիճակագրության, այդ թվում մինչև հիմա օրինակ Հայաստանում բանավեճեր կան, թե Հայաստանում ինչքան խաղողի այգի կա, ինչքան ծիրանի այգի կա, արբանյակային նկարները եւ արհեստական բանականությունը մի օրվա ընթացքում այդ թվերը մեզ կտան եւ անընդհատ ցանկացած պահի, երբ որ մենք ուզենանք, այդ թվերը կունենանք։ Նույնը վերաբերվում է ենթակառուցվածքներին, ճանապարհները ինչ վիճակում են, անտառները ինչ վիճակում են եւ այլն եւ այդպես շարունակ։ Հետևաբար մենք պլանավորում ենք ունենալ 2 + 1 արբանյակ, մեկը հեռահաղորդակցության, երկուսը դիտարկման, այսինքն որպեսզի մենք կարողանանք մեր ենթակառուցվածքներին, նաեւ մեր երկրի տարբեր խնդիրներին արբանյակից հետևել, տիեզերքից հետևել։ 57 կիբերպաշտպանության ազգային կենտրոնի ստեղծում եւ տեխնիկական եւ կիբերանվտանգության կարողությունների զարգացում։ Նախորդ օրերին ես այս թեմայով խոսել եմ բազմիցս։ 58 թվայնացման հանրային ծառայությունների միասնական մուտքի հարթակում տվյալը մեկ անգամ սկզբունքի հիման վրա օգտագործողների թվի շարունակական աճի ապահովում մինչև 300,000 մարդ։ Սա ինչ է նշանակում, որ մենք այս համակարգով քաղաքացուց տվյալը մի անգամ ենք ուզելու, հետագա ամբողջ կյանքի ընթացքում ինքը ինչ պետական մարմին գնա, այնտեղ որտեղ փաստաթուղթ եւ այլ տվյալներ են պահանջվում, քաղաքացուց այլևս ոչ մի տվյալ չպետք է ուզեն, որովհետեւ այդ տվյալները արդեն ներբեռնված կլինեն եւ հասանելի կլինեն պետական մարմիններին։ 59 պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններում միասնական նույնականացման ծածկագրերով, հասկացություններով, սահմանումներով եւ դասակարգումներով թվայնացված վարչական ռեգիստրների ձևավորման ամբողջականացում եւ դրանց հիման վրա ինտեգրված միասնական պետական վարչական տեղեկատվական համակարգի գործարկում 2031 թվականին։ Սա էլ թվայնացման թեման է, արդեն համայնքների մակարդակում մենք էլի ուզում ենք այնպես անենք, որպեսզի համայնքներում մարդկանց այդ աշխատանքում թղթահարությունը հասցվի 0-ի եւ մարդիկ անընդհատ տեղեկանքներ տանել բերելու անհրաժեշտություն չունենան։ 60-րդ կետ խաղային ոլորտի մոնիթորինգային կենտրոնի ամբողջության գործարկում մինչև 2027 թվականը։ Սա մի ծրագիր է, որը պետք է պետության համար տեսանելի դարձնի բոլոր խաղադրույքները, բոլոր շահումները եւ բնականաբար այստեղից նաեւ առաջացող հարկային պարտավորությունները, ինչը ըստ էության կզրոյացնի ստվերը խաղային ոլորտում։ Կապիտալի 61 կապիտալի շուկայի արժեքի կրկնապատում 2025 թվականի 664 միլիարդ դրամի համեմատությամբ 2031 թվականին հասնելով 1.3 տրիլիոն դրամի։ Սա մեր կապիտալի արժեթղթերի շուկայի մասին է եւ մենք նրա զարգացմամբ շատ շահագրգռված ենք, որպեսզի առաջինը քաղաքացիները ներդրնելու խնայողությունները ներդրնելու հնարավորություն ունենան ոչ միայն բանկերում, այլև արժեթղթերի շուկայում, երկրորդը բիզնեսները ֆինանսական միջոցներ ներգրավելու հնարավորություն ունենան ոչ միայն բանկերից, այլև արժեթղթերի շուկայում թողարկումներ իրականացնելու միջոցով։ Այսօր էլ կա այդ հնարավորությունը, բայց մենք այդ հնարավորությունը ուզում ենք դարձնել ավելի մեծ եւ ավելի մատչելի թե բիզնեսի եւ թե քաղաքացիների համար։ 62-ը սուբվենցիոն ծրագրերի շարունակական ապահովում որակի վերահսկողության ավելի հուսալի մեխանիզմի ներդրմամբ։ Դե սիրելի քաղաքացիներ, բոլորդ էլ տեսել եք, թե սուբվենցիոն
ծրագիրը ինչ փոփոխություններ է բերել ձեր համայնքներում, ձեր միջավայրերում, մենք այդ ծրագիրը նույն ինտենսիվությամբ շարունակելու ենք, իհարկե հնդածս տարբեր ծրագրերով կնայենք համայն կառավարության մասնաբաժինների հարցը, բայց որ ծրագիրը շարունակվելու է միանշանակ։ 63. Պետական գույքի կառավարման համակարգի ամբողջական թվայնացում մինչև 2027 թվականի ավարտը։ Համայնքային գույքի կառավարման ամբողջական թվայնացում մինչև 2030 թվականի ավարտը։ Մենք ուզում ենք, որ նաև պետական գույքի կառավարումը, մասնավորեցումը, վաճառքը գույքերի լինի էլի թվային հարտակներում, որպեսզի դա հասանելի լինի բոլորին, տեսանելի լինի բոլորին, եւ ես մենք այս նպատակը կիրագործենք։ 64. Հակակոռուպցիոն միջազգային վարկանիշների շարունակական բարելավում, հակակոռուպցիոն կրթության եւ իրազեկվածության մակարդակի ավելացում։ Մենք 2018 թվականի հեղափոխությունից հետո հսկայական առաջընթաց ենք ունեցել հակակոռուպցիոն պայքարի միջազգային վարկանիշերում, վերջին տարիներին որոշակի լճացում է զգացվում, մենք շատ հետ չենք գնում, բայց առաջ էլ չենք գնում, մենք առաջիկայում այս խնդիրը պետք է լուծենք, որպեսզի մենք շարունակական աճ արձանագրենք միջազգային վարկանիշներում։ 65. Սոցկրեդիտների համակարգում հասարակական կազմակերպություններին եւ լրատվական միջոցներին նվիրատվությունների համակարգի ստեղծում։ Սա ինչի մասին է։ Դուք գիտեք, որ ուրեմն սոցիալական համընդհանուր հայտարարագրման համակարգով քաղաքացիները ունեն սոցիալական կրեդիտներ ստանալու հնարավորություն որոշակի ծախսերի դիմաց, առողջապահական եւ կրթական ծախսերի։ Մենք հիմա ուզում ենք ստեղծել հնարավորություն, որ քաղաքացիները որոշակի սահմանաչափով գումարներ հնարավորություն ունենալ նվիրել լրատվամիջոցների եւ հասարակական կազմակերպությունների, որպեսզի այդ լրատվամիջոցները եւ հասարակական կազմակերպությունները ֆինանսավորվեն ավելի շատ հանրության կողմից եւ բնականաբար ավելի մեծ պատասխանատվություն ունենան եւ հաշվետվողականություն հանրության առաջ։ 66. Հանրային գնումների ոլորտին թափանցիկության եւ օրինականության ապահովում մենք շարունակաբար պիտի զարգացնենք պետական հանրային գնումների համակարգը, որպեսզի մրցակցայնությունը, թափանցիկությունը եւ նաեւ գնումների որակի մակարդակը շարունակաբար աճի։ 67. Ապօրինի, այդ թվում կոռուպցիոն եղանակով ստացված ակտիվների վերադարձի գործընթացի շարունակականություն, որը ներառելու է ապօրինի սեփականաշնորհված եւ վարձակալությամբ վերցված անտառների, լողափերի, զբոսայգիների ու պուրակների, ինչպես նաեւ կրթական հաստատությունների եւ այլ հանրային տարածքների վերադարձ համայնքներին ու պետությանը վերականգնված միջոցների միասնական հաշվեհամարի շարունակական համալրում, ապօրինի ծագում ունեցող անշարժ ու շարժական գույքերի վերադարձ հանրությանը, սա վերաբերում է բարձրաստիճան պաշտոնյաների կողմից գույքի եւ պաշտոնյաների կողմից գույքի ապօրինի սեփականաշնորհմանը կամ վարձակալությանը։ Իհարկե ես պարբերաբար ներկայացնում եմ այդ process-ները գնում են եւ արդեն վճռաբեկ դատարանը ունի նախադեպային վճիռ, բազմաթիվ գույքեր վերադարձրել են, ես դա ներկայացնում եմ հատիկ առ հատիկ խորագրով իմ Facebook-յան էջում, նաեւ ուզում եմ ընդգծել, որ խորհրդանում էլ ասացի, որ քաղաքական ուժեր կան, թե ասում են, պատշաճ ձևով սպասվող ծավալներով չի իրականացվում գույքի վերադարձը, հետաքրքիրն է նա, որ այսպես խոսում են այն քաղաքական ուժերը, որոնց ներկայացուցիչները հենց այս ապօրինի գույքի գործընթացով անցնում են եւ նրանք այս խոսույթը փորձում են օգտագործել հանրության շրջանում հիասթափություն առաջացնելու համար։ Այո, տեմպերի հետ կապված մենք խնդիր ունենք, բայց դա նաեւ նրանից է, որ էլ եմ ասում, սիրելի ժողովուրդ, մենք մաֆիայի գույքն ենք իր ձեռից վերցնում, մենք մաֆիայի դեմ ենք պայքարում եւ մաֆիայի դեմ պայքարը այդքան հեշտ չի եւ ինչ այլոց մենք միակ քաղաքական ուժն ենք, որ շարունակում ենք, բոլոր են քննադատողները, որ լավ չի իրականացում պետական ապօրինի գույքի վերադարձը, իրենցից ոչ մեկը չի ասում, այ որ մենք գանք իշխանության, ավելի լավ դա կանենք, որովհետև իրենց 90%-ը հենց այս ապօրինի գույքի վերադարձի process-ի թիրախն են,
Այս նրբության վրա ուզում եմ շատ ուշադրություն դարձնել։ Նրանք ուզում են հանրության շրջանում հիասթափություն առաջացնել, բայց այդ հիասթափության առաջացման արդյունքում իրենց ակնկալած արդյունքը ոչ թե այնա, որ ապօրինի գույքը ավելի մեծ տեմպերով վերադարձվի, այլ այդ գործընթացը կանգնեցվի եւ իրանք այն process-ները, որ գնում են իրենց գույքերը վերադարձնելու ուղղությամբ այդ process-ը ուղղակի կասեցվի, այս նրբությունը խնդրում եմ գնահատեք եւ ուզում եմ ասել նաեւ, որ մենք արդեն process ենք սկսել այլ երկրում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում վաճառված գույքի գնի վերադարձի, փողի վերադարձի ուղղությամբ Հայաստանի Հանրապետության։ Խոսքը վերաբերվում է արդեն մամուլում եղել է, տեսել եք երևի, նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի Միացյալ Նահանգներում վաճառված գույքի գնի մի մեծ մասը բնականաբար վերադարձնելու, որովհետև Միացյալ Նահանգների կառավարությունը իր արած ծախսերն է պահելու եւ այնտեղ իրենք Խաչատրյանների ընտանիքի հետ հաշտություն են կնքել եւ մի որոշակի տոկոս թողնվելու է նրանց եւ գույքի մոտավորապես գնի մոտավորապես 70%-ը փոխանցվելու է Հայաստանի Հանրապետություն, խոսքը մոտավորապես 15-ից 20 միլիոն դոլարի մասին է։ 68 պետական ֆինանսների կառավարման թվայնացման համակարգի ամբողջական ներդրում։ Սա նրա մասին է, որ մենք թվային ճանապարհով ավելի ամբողջական տեսնենք պետական ծախսերը ոնց են արվում, ինչ արդյունավետությամբ են արվում, կատարողականները, կառավարությունը, ֆինանսների նախարարությունը, վարչապետը, մենք բոլորս առցանց on-line ռեժիմով կարողանանք տեսնել, թե ինչպես են ընթանում պետական ծախսերը եւ ինչ որակով։ Ֆիսկալ դեֆիցիտի աստիճանական նվազում առավելագույնը մինչև հնայի 2%-ով։ Հարկեր հնա հարաբերակցությունը կկարողանա 26% մակարդակում։ Պարտքի սպասարկման տոկոսային ծախսերը բյուջեի եկամուտներում կնվազեն 12.1%-ից 2025 թվականի, առնվազն 2%-ային կետով ժամանակաշրջանի վերջում։ Այսինքն մենք այսպիսով իրականացնելու ենք Հայաստանի Հանրապետության պետական պարտքի աստիճանական նվազման գործընթաց, չնայած ելի եմ ասում, որ մեր պետական պարտք հնա հարաբերությունը գտնվում է միջին մակարդակում, այսինքն բոլոր միջազգային ստանդարտներով մենք պարտքի մակարդակով գտնվում ենք ընդհանրապես ոչ ռիսկային գոտում եւ կանաչ գոտում, որտեղ ընդհանրապես որևէ խնդրեմ չկա։ 70 դատարանների ընդհանուր միջին ծանրաբեռնվածության նվազեցություն առնվազն 30%-ով։ Նու մենք այստեղ բոլոր ջանքերը դնելու ենք, որպեսզի դատավարությունները հնարավորինս արագ հանգուցալուծվեն։ 71 դատական շենքերի եւ դահլիճների նոր ստանդարտի աստիճանական ներդրում։ Մենք կարծում ենք, որ արդարադատության մաս է, որ դատական process-ները տեղի ունենան ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխանող դահլիճներում եւ շենքերում եւ մենք լայնածավալ ծրագիր ենք իրականացնում սկսելու դատական նիստերի դահլիճների վերակառուցման, կառուցման, հիմնանորոգման ուղղությամբ, որպեսզի ապահովի նաեւ արդարադատության ֆիզիկական ենթակառուցվածքը։ 72 աղետների վաղ ազդարարման համակարգի ամբողջական ձևավորում, վտանգավոր հիդրոթերապևտաբանական երևույթների վաղ նախազգուշացման համակարգի հիմնում, այդ թվում գետերի մոդելավորում, կառավարման եւ ռիսկերի գնահատման թվայնացված համակարգի գործարկում։ Հիմա օրինակ այս օրերին մենք շատ լարված ենք, այսքան անձրև է գալիս, անընդհատ մոնիտորինգ ենք անում, այդ թվում ակնադիտական եղանակով գետերի վիճակը, որպեսզի հանկարծ շատ բարձրացումներ չլինեն։ Նա մենք պետքա թվային համակարգներ դնենք, որպեսզի մեզ կառավարման կենտրոններում էլեկտրոնային թվային եղանակով բոլոր հնարավոր վտանգները մոդելավորվեն եւ վաղ ազդարարվեն, որպեսզի մենք այդ հնարավորությունը ունենանք կանխարգելելու պոտենցիալ վնասները։ 73 հանցավորության քրեաբանական, այդ թվում արհեստական բանականության կիրառմամբ, վերլուծական կառույցի ձևավորում, ոստիկանության գործունեության ստանդարտացում, թվային ոստիկանության ձևավորում։ Սա շատ կարևոր է, որպեսզի որովհետև արհեստական բանականությունը մեզ թույլ է տալիս
միտեղ լցնել հանցագործությունների մասին ինֆորմացիան եւ արհեստական բանականությունը մեզ կարող է ցույց տալ չափանիշներ եւ որոշակի ընդհանուր գծեր, թե ինչպես ինչ պայմաններում են իրականացվում հանցագործությունները ավելի շատ։ Այսինքն օրինակ հանցագործությունների ինտենսիվությունը կապ ունի արդյոք եղանակի հետ, ինչի հետ կապ ունի, այլ ինչ տվյալ կա եւ սա մեզ հնարավորություն կտա ավելի թիրախային զբաղվել հանցագործությունների կանխարգելման, ռիսկային հատվածները, միջավայրերը, անձանց շրջանակը ավելի լավ պատկերացնելու միջոցով։ 74 ատոմային նոր էներգաբլոկի կառուցման ծրագրի մեկնարկ մինչև 2027 թվականի ավարտը իրականացնելով նոր միջուկային էներգաբլոկի տեխնոլոգիայի ընտրություն։ Այսինքն 27 թվականի ավարտին մենք ըստ էության արդեն վերջնական որոշում պետք է ունենանք, առնվազն մտադրությունների հուշագիր ունենանք ստորագրած, թե ում հետ ինչ ատոմակայան ենք կառուցում։ 75 Հայք երկրորդ էներգաբլոկի շահագործման ժամկետի կրկնակի 2026-2036 թվականների երկարացման ծրագրի իրագործում։ Մենք ըստ էության այս ծրագրի աշխատանքները սկսել ենք եւ մենք դա հաջողությամբ կհասցնենք իր տրամաբանական ավարտին։ 76 Վերականգնվող էներգետիկայի զարգացում մինչև 2040 թվականը արևային եւ հողմային էներգետիկայի հզորությունը 2000 մեգավատ հասնելու նպատակադրմամբ, ինչպես նաեւ մինչև 2027 թվականի ավարտը էլեկտրական էներգիայի կուտակման կայանների կառուցման ծրագրի մշակում, մինչև 2040 թվականը կուտակիչ կայանների առնվազն 600 մեգավատ հզորություն ունենալու նպատակադրմամբ։ Այսինքն սա նշանակում է, որ մենք նպատակադրվում ենք մինչև 2040 թվականը 1.5 ատոմակայանի չափով կուտակիչ կայաններ ունենալ, որը բոլորովին նոր ոլորտ է եւ նոր խոսք է մեր երկրի էներգետիկայի համար։ 77 բիոգազի արտադրության կայանի ստեղծում։ Սա նույնպես նոր բան է ըստ էության Հայաստանի Հանրապետության համար, բայց շատ երկրներում կուտակվում է, մանավանդ ֆերմերային տնտեսությունների զարգացման համատեքստում, երբ այդ փաստի բերումով մեծ ծավալների գումախ է արտադրվում, դա օգտագործվում է բիոգազի արտադրության համար եւ մենք Հայաստանում կաջակցենք այսպիսի տեխնոլոգիաներ ներդնողներին։ Կանաչ ջրածնի արտադրության կայանի ստեղծում։ Սա կանաչ ջրածին այն է, երբ որ արևային էլեկտրաէներգիայի օգտագործելու միջոցով արտադրվում է ջրածին եւ արդեն մութ ժամերին այդ ջրածինը վառելու եւ այրելու եւ էլեկտրաէներգիա ստանալու նպատակով այս տեխնոլոգիայի ուղղությամբ մենք արդեն մի քանի տարի աշխատում ենք, միջազգային գործընկերների հետ ինտենսիվ քննարկումներ ունենք եւ առաջիկա 5 տարվա ընթացքում արդեն կոնկրետ օրինակ պետք է ունենանք կանաչ ջրածնի արտադրության։ 79 Հայաստան մտնող ինտերնետային միջազգային նոր կապուղու հիմնարկ։ Մենք ուզում ենք նաեւ այսօր Հայաստան մտնում է երկու ինտերնետային կաբել, մենք ուզում ենք ավելացնենք այդ կաբելների թիվը, որպեսզի հասկանալիորեն ունենանք այլընտրանքներ եւ դիվերսիֆիկացնենք ինտերնետային մեր հասանելիությունը։ 80 Արդյունաբերական քաղաքի կառուցում, ինտեգրված արդյունաբերական եւ հետազոտական միջավայրի ստեղծմամբ, հանրապետության մարզերում 2 արդյունաբերական գոտիների ստեղծում։ Այստեղ մենք մեր բիզնեսի հետ նաև խորհրդակցել ենք եւ նախորդող շրջանում այս հարցը մի քանի անգամ քննարկվել է եւ մենք քանի որ օրինակ գործարանները ունեն կրկնվող ծախսեր, ասենք որպեսզի ամեն պոտենցիալ գործարան ստեղծող ինքը առանձին իր համար խողովակ չքաշի, ճանապարհ չանցկացնի, էլեկտրաէներգիա չանցկացնի, մենք կաջակցենք, որպեսզի ասենք օրինակ ոնց որ ժամանակին եղել է գործարանային կայարանի միջավայրում եղել են ամբողջ գործարաններ, մենք հանրապետությունում կստեղծենք գոտիներ, որպեսզի երկու մարզերում եւ գուցե նաեւ Երևանի մերձակայքում, որտեղ արտադրություններ հիմնելը կլինի ավելի գրավիչ, որովհետև ներդրողները այն ծախսերը կարողանան կրճատել, որոնք առանձին պետք է անեին այսպես թե այնպես,
իրենք պետության կառավարության աջակցությամբ իրար հետ այդ անհրաժեշտ կրիտիկական ենթակառուցվածքները կունենան, հնարավոր է նաև ընդհանուր արտադրամասեր ունենան, որովհետև շատ դեպքերում հաստոցները արագ, այսպես ասած, վերափոխվում են եւ տարբեր նույն հաստոցով կարելի է տարբեր արտադրանքներ ստանալ եւ գուցե նաեւ այսպիսի համագործակցություն հնարավոր կլինի եւ առաջիկայում մենք կկենտրոնանանք այդ խնդրի լուծման համար, հաշվի առնելով նաեւ ինժեներական քաղաքի ստեղծման արդեն իսկ հաջողված փորձը, մենք հաջորդ փուլում արդեն արդյունաբերական երկու գոտիների եւ արդյունաբերական քաղաք ստեղծելու ուղղությամբ ինտենսիվ աշխատանքներ կանենք, այսինքն կստեղծենք այդ գոտիները արդյունաբերական 81 բազային եւ թեմատիկ շերտերով հագեցած ազգային տարածական տվյալների ենթակառուցվածքների հասանելիություն պետական եւ համայնքային մարմիններին, իրավաբանական եւ ֆիզիկական անձանց, ինչպես նաեւ ազգային գեոպորտալում 12 բազային շերտերի տվյալների կիրառմամբ վերլուծական բաց հասանելի գործիքների ներդնում։ Սա մի շատ կարևոր ծրագիր է, որտեղ մենք ազգային գեոպորտալում մեր հանրապետության մասին բոլոր տվյալները իհարկե տարբեր շերտերով եւ տարբեր հասանելիությամբ ունենում ենք, բոլոր խողովակաշարերը, բոլոր էլեկտրահաղորդման գծերը, բոլոր ճանապարհները, կոյուղու բոլոր ամբողջ համակարգը եւ այլն եւ այլն։ Իհարկե էլի ասում եմ, այս շերտերի մի մասը կլինի գաղտնի, հասանելիություն չեն ունենա շատերը, բայց կլինեն նաև բաց շերտեր, որպեսզի ասենք ցանկացած քաղաքացի այդ թվում իր կադաստրային քարտեզի հետ կապված գործառույթներ կարողանա իրականացնել առցանց ռեժիմով։ 82-ը Հայաստանի Հանրապետության տարաբնակեցման եւ տարածքային կազմակերպման գլխավոր նախագծի մշակում եւ ընդունում։ Սա ինչի համար է, որպեսզի մենք հիմա շատ է խոսվում հողերի նշանակության փոփոխության մասին եւ այլն, շատ բարդություններ են լինում, մերժումներ են լինում, սա կապված է նրա հետ, որ մենք ընդհանուր առմամբ պետք է պատկերացում ունենանք, թե մեր հանրապետության տարածքի որ հատվածը ինչ ֆունկցիա պետք է ունենա, որտեղ մենք պետք է հստակ նշենք, որ այս հատվածը լինելու է գյուղատնտեսական եւ այդ հատվածներում ընդհանրապես հողի նշանակության փոփոխության հնարավորությունը բացառենք, բայց պետք է լինեն նաև այլ նշանակության կառուցապատման համար նախատեսված տարածքներ, արտադրության համար նախատեսված տարածքներ, որպեսզի ներդրումներ անելիս թե գյուղատնտեսության, թե այլ ոլորտներում ներդրողները լրացուցիչ քաշքշուկների առաջ չկանգնեն եւ իրենց համար էլ տեսանելի լինի սկզբանե, թե տվյալ տարածքի հողերը ինչ նշանակություն ունեն եւ արդյոք իրենք ունեն հնարավորություն այդ ներդրումը իրականացնելու կամ այդ ուղղությամբ ներդրումը որ գոտիներին եւ որ տարածքներում ներդնելու հնարավորություն կունենան, որը կծախսի ներդրումների համար անհրաժեշտ ծախսերը եւ նաեւ տեսանելի կդարձնի, հասկանալի կդարձնի նաեւ մարդկանց ներդրումային հնարավորությունները, սահմանափակումները կամ միտեղ տարածքները գյուղատնտեսական են, մյուս տեղում արդյունաբերական, մյուս տեղում կառուցապատման, երրորդ տեղում 60 հոդվածի հողեր են, որոնք որևէ օտարման չեն ենթարկվում եւ այլն եւ այսպես շարունակ։ 83 քաղաքաշինական նորմերի եւ ստանդարտների ներդաշնակեցում ԵՄ նորմերի շինարարության ներառյալ ճանապարհաշինության նոր ստանդարտի սահմանում։ Սա շինարարության եւ շին հրապարակների որակի մասին է։ 84 Երևանի Կոնդ թաղամասի քաղաքաշինական միջավայրի արդիականացման ծրագրի իրականացման մեկնարկ։ Արդեն իսկ Կոնդի վերակառուցման նախնական նախագիծը կա եւ մենք առաջիկայում այս ուղղությամբ աշխատանքները կինտենսիվացնենք։ 85 Երևանի Կասկադ մշակութային հանգույց ճարտարապետական ներդրումային ծրագրի իրագործում մինչև 2031 թվական։ Այս ներդրումային ծրագիրը կառավարությունը ընդունել է եւ մինչև 2031 թվականը պետք է ավարտենք։ Նորագյուղի Downtown Երևան քաղաքաշինական ներդրումային ծրագրի իրականացում մինչև 2036 թվականը, բայց մենք արդեն հաջորդ տարվա մեջ այս ներդրումային ծրագիրը կսկսենք։ 87 Դալմայի քաղաքային այգում
բնահեն լուծումներով կառուցում, Մայրաքաղաքի կանաչ ֆոնդի ավելացում 230 հեկտարով, Երևանում Հրազդանի կիրճի ռեկրեացիոն գոտու ստեղծման աշխատանքների մեկնարկ 2036-ին ավարտելու նպատակադրումով, Երևանի Նորբ Մարաշ վարչական շրջանում առնվազն 7 հեկտար քաղաքային անտառ պուրակի ստեղծում։ Արդեն շատ խոսուն է լրացուցիչ մեկնաբանության անհրաժեշտություն չեմ տեսնում, Երևանում կանաչ գոտիները պետք է էականորեն ավելանան։ 88 Սևանի առափնյա տարածքի քաղաքաշինական եւ տնտեսական ներուժի վերագնահատում առավելագույն օգտագործում բնապահպանական ժամանակակից ստանդարտներին համապատասխան։ Այս թեմայի մասին էլ ենք խոսել, որ Սևանի շուրջ պետք է լինեն, ինչպես ընդունված է ասել, էկո-ֆրենդլի ներդրումներ, որպեսզի դրանից Սևանը ոչ միայն չտուժի, այլև Սևանի ջրի որակը եւ ընդհանրապես Սևանի պահպանման խնդիրը հիմնահարցը ավելի շատ, այսպես ասած, սեփականատերեր ունենա, որ ավելի շատ մարդիկ շահագրգռված լինեն Սևանի մաքրությամբ, որովհետեւ դրանից կախված է լինելու նաեւ իրենց տնտեսվարում է իրենց բիզնեսը։ 89 ամեն հաջորդ տարի Սևանալճից 5 միլիոն խորանարդ մետրով պակաս ջրառ, այսինքն ամեն տարի մենք Սևանից ավելի պակաս ջուր վերցնենք եւ սա շատ կարեւոր խնդիր է։ 90 էկոպարեկային ծառայության կողմից ժամանակակից հսկողական տեխնոլոգիաների միջոցով ՀՀ ամբողջ տարածքում 24/7 ռեժիմով անտառների եւ բնության հատուկ պահպանվող տարածքների պահպանություն, կենսաբազմազանության պաշտպանությանն ու զարգացմանն ուղղված միջոցառումների իրականացում, այսինքն մենք էկոպարեկների ծառայությունը ամբողջությամբ առաջիկա 5 տարվա ընթացքում կիրականացնենք հանրապետությունում։ Կենսաբանական անվտանգության եւ մարդու առողջության վրա շրջակա միջավայրի, կլիմայի փոփոխություն, օդ, ջուր, ազդեցության կառավարման համակարգի ներդրում, շրջակա միջավայրի ճառագայթային մոնիտորինգային ինքնաշխատ համակարգի ընդլայնում, միջազգային չափանիշներին համապատասխան մթնոլորտային օդի որակի համապատասխան մոնիտորինգի համակարգի ստեղծում, 16 ժամանակակից դիտակայան ռեֆերենս լաբորատորիա ունենալու միջոցով, շրջակա միջավայրի ճառագայթային մոնիտորինգի 24/7 ռեժիմով աշխատող ցանցի ընդլայնում 2028 թվականին։ Իհարկե օդի եւ ճառագայթային վիճակի անդադար մոնիտորինգ պետք է լինի եւ դրանից բխող միջոցառումների ձեռնարկում, որպեսզի մենք օդի որակի հետ կապված խնդիրները ֆունդամենտալ ձևով հասկանանք։ 92 Բնակարանային ֆոնդի ռենովացիա, շենքերի տանիքները, կանաչ շնչող տանիքների վերափոխման ծրագրի իրականացում, վթարային շենքերի խնդրի լուծման ներդրումային ծրագրի խթանում։ Մենք հիմա առաջինը վթարային շենքերի հարցը պետք է լուծենք, ասել եմ, ներդրումային ծրագրերի միջոցով եւ նաեւ շենքերի տանիքների խնդիրը պետք է լուծենք։ Մենք նպատակ ունենք շենքերի տանիքները վերածել նաև ժամանակակից լուծումներով այնտեղ որտեղ հնարավոր է կանաչ տարածքների, որը Երևանում հատկապես կծառայի, նույնպես կծառայի օդի որակի եւ կանաչ տարածքների ընդլայնման նպատակին։ 93 ՊՆ համակարգում 2000-ականներից ձևավորված երկարամյա զինծառայողների, զինթոշակառուների, զոհված եւ հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների բնակարային պարտավորությունների լիարժեք մարում, այսինքն 2000-ականներից հերթացուցակ է ձևավորվել երկարամյա զինծառայողների, զինթոշակառուների, զոհված եւ հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների բնակարանային պարտավորությունների մենք հիմա հույս ունեմ առաջիկայում կառավարության որոշումը կընդունենք 4 տարվա ընթացքում այս բնակարանների հարցերը լուծելու ենք։ 94 հասանելի բնակարան բոլորին պետական բնակարանային քաղաքականության գաղափարախոսության ձևավորում եւ ներդրում։ Մենք սկսելու ենք սոցիալական բնակարանաշինություն, իհարկե փոքր ծավալներից կսկսենք, հետո կտեսնենք հետագա ընթացքը։ 95 3000 նոր տան կառուցում սահմանամերձ եւ այլ գյուղական բնակավայրերում, այսինքն մենք 16 միլիոնի ծրագիրը զարգացնելու ենք եւ դարձնելու ենք ավելի նպատակային եւ թիրախային։ 96 1000 նոր սոցիալական բնակարանների ապահովման ծրագիր, սա նույնպես իմ ասած նախորդ ծրագրի շարունակությունն է, այսինքն հասանելի բնակարանը
մի քիչ ավելի ապահոված խավի համար է, իսկ սոցիալական բնակարանը ավելի պակաս ապահոված խավի համար։ 97 Ղարաբաղից տեղահանված 10,000 ընտանիքների բնակ ապահովում։ 98 բազմազավատ ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի ընդունում։ 99 Սփյուռքի հետ հարաբերությունների վերաֆորմատավորում համահայկական, մասնագիտական, իրավաբանական, առողջապահական, ձեռնարկատիրական եւ այլ երիտասարդական, ուսանողական ցանցերի ընդլայնում, զարգացում, ստեղծում եւ նրանց հետ համագործակցության խորացում։ Այն տրամաբանությամբ, որ այդ համագործակցության հիմքում պետքա առանցքում պետքա լինի Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության զարգացման շահերը։ 100 Սփյուռքի պետականակենտրոն կազմակերպությունների համաժողովի կազմակերպում խաղաղության պայմաններում Հայաստան-Սփյուռք գործակցության հայեցակարգ ընդունելու եւ իրագործման մեխանիզմներ ձևավորելու նպատակով։ Ահա սրանք էին նաեւ այն կետերը, որոնք մենք կոնկրետացրել ենք, սիրելի քաղաքացիներ, նաեւ ես հույս ունեմ առիթ կունենամ ներկայացնելու նաեւ Հայաստանի ինստիտուցիոնալ եւ տնտեսական վերափոխման դոկտրինը, որը մեր նախընտրական ծրագրի ըստ էության անբաժանելի մաս է։ Ես ուզում եմ վերադառնալ նորից, հիշատակվեց Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների բնակ ապահովման ծրագիրը, իհարկե այսօր արդեն մոտ 5000 քաղաքացի արդեն բնակարանի ձեռքբերման վկայագիր ընդունելու այդ շեմին շատ մոտ է, կամ ձեռք են բերել, կամ վկայագրեր են ստացել, կամ կստանան առաջիկայում վկայագրեր։ Մեր նպատակադրումն է Ղարաբաղի մեր հայրենակիցներին տնավորել Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ սոցիալական որոշակի խմբերի մենք ցկյանս միայնակների մասին է հիմնականում խոսքը, մենք ցկյանս ուրեմն օթևանով ապահովելու արժանապատիվ նորմալ օթևանով ապահովելու ծրագիր նույնպես կիրականացնենք։ Ըստ էության, սիրելի հարգելի քաղաքացիներ, ես 3 օրվա այս եթերներում հասցրեցի ձեզ ներկայացնել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագիր եւ ես պետքա ուղիղ ասեմ, որ հետաքրքրությունն այս եթերների նկատմամբ ավելի մեծ է, քան ես ի սկզբանե ակնկալում էի եւ ես դրա համար շատ ուրախ եմ։ Այս նշանակում է, որ այս խոսակցությունը շարունակելու եւ զարգացնելու շատ լավ եւ անհրաժեշտ նախադրյալները կան, այնպես որ առաջիկայում մենք այս բոլոր կետերի եւ այլ կետերի մասին առավել մանրամասն կխոսենք, գուցե այս ձևաչափով, գուցե անմիջական շփումների միջոցով, գուցե նախընտրական քարոզարշավի ընթացքում տեղի ունեցող հավաքներով, հանդիպումներով, հարց ու պատասխանով եւ այդպես շարունակ։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, մինչ նոր հանդիպում։